Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հետամուտ լինելով հանցավորության դեմ ուղղված պայքարի օրենքով իրեն վերապահված գործառույթների անշեղ կատարմանը, իրականացված մեծածավալ քննչական և դատավարական գործողությունների, ինչպես նաև համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզել է, որ Հայաստանի Հանրապետության Կոտայքի մարզի Առինջ համայնքի պաշտոնատար անձինք անձնական շահագրգռվածությունից ելնելով իրենց կազմակերպական վարչատնտեսական գործառույթները ծառայության շահերին հակառակ օգտագործելու դիտավորությամբ News ՍՊ ընկերության հիմնադիրների, մասնակիցների և տնօրենի կողմից օրենքով սահմանված կարգի խախտմամբ վարձակալությամբ տրամադրել են 7,5 հեկտար գյուղատնտեսական նշանակության հողատարածք, որտեղ համայնքի ղեկավարի որոշումներով ապօրինի կառույցներն օրինականացնելուց հետո և առանց հողի նպատակային նշանակությունը փոխելու որպես արտադրական շինություններ օտարել են վերը նշված ընկերությանը։ Դրանից հետո վարձակալության տրամադրված 7,5 հեկտար հողատարածքը որպես արդյունաբերության, ընդերք օգտագործման և այլ արտադրական նշանակության ճանաչվել է ընկերության սեփականություն, դրա մասին անհրաժեշտ տեղեկություններ չտրամադրելով Հայաստանի Հանրապետության անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեին։ Նշված չարաշահումներից հետո նույն համայնքի պաշտոնատար անձինք կրկին անձնական շահագրգռվածությունից ելնելով իրենց գործառույթները ծառայության շահերին հակառակ օգտագործելու դիտավորությամբ ընկերությանը սեփականության իրավունքով պատկանող 7,5 հեկտար հողատարածքին կից շինություններով ծանրաբեռնված 0,8147 հեկտար գյուղատնտեսական նշանակության հողամասը առանց նպատակային նշանակությունը փոխելու և ընկերության կողմից ապօրինի կառուցված շինությունների օրինականացման ընթացքում օրենքով սահմանված գումարները չվճարելով դրանք օրինականացնելուն օժանդակելու նպատակով ներկայացնելով որպես շինություններով չծանրաբեռնված հողամաս ուղղակի վաճառքի միջոցով օտարել են ընկերությանը։ Այնուհետև համայնքի ղեկավարի որոշմամբ նշված հողի նպատակային նշանակությունը գյուղատնտեսական հողատեսքից փոխվել է արդյունաբերականի, որի արդյունքում համայնքի բյուջետ չի մուտքագրվել 36,539,925 դրամ, իսկ 7,5 հեկտար հողամասը որպես գյուղական նշանակության հողատարածք ուղղակի վաճառքի միջոցով ընկերությանը չօտարելով համայնքի բյուջետ չի մուտքագրվել 2,925,000 դրամ։ Նույն հողատարածքն արդեն որպես արդյունաբերության, ընդերք օգտագործման և այլ արտադրական նշանակության հողատարածք ընկերությանը չօտարելով համայնքի բյուջետ չի մուտքագրվել 339,300,000 դրամ, ինչի հետևանքով էական վնաս է պատճառվել համայնքի և պետության օրինական շահերին, որն անզգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում հարուցվել է քրեական գործ, նախաքննությունը շարունակվում է, ասված է հաղորդագրությունում։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի համար կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Նյութի աղբյուր Ֆակտոր AM
Հայաստանի այսպես ասած ներքաղաքական կյանքի որևէ աշխուժացում կամ սրացում առավել սուր կերպով ընդգծում է Հայաստանում ընդդիմության բացը, ընդդիմության խնդրի առկայությունը։ Այդ խնդիրն ունի երկու շերտ, մեկն այն է, որ ընդհանրապես առկա է ընդդիմադիր գործունեության լրջագույն հոգեբանական արգելքների համատարածություն։ Դա պայմանավորված է հեղափոխությամբ, դրանից բխող օբյեկտիվ եւ սուբյեկտիվ հանգամանքներով եւ իհարկե այդ շարքում նաեւ նշանակալիներից մեկով իշխանության հանդեպ սուր հռետորաբանությամբ պարբերաբար թեժացնելով իրավիճակը, նախկին իշխող համակարգը ներկայացնող կամ ասոցացվող ուժերը մեծ հաշվով այրում են ընդհանրապես որևէ ընդդիմության ոտքի տակի հող։ Այսինքն նրանց թեժացրած իրավիճակում հեղափոխությանը սպառնացող վտանգների մասին հանրային տագնապ գեներացնելու հետևանքով բարդանում է ընդհանրապես որևէ ընդդիմադիր գործունեության հնարավորությունը, որովհետև ընդդիմությունն անմիջապես ասոցացվում է նախկին իշխանության հետ, անմիջապես ասոցացվում է այդ համակարգի ջրաղացին ջուր լցնելու հետ։ Պետք է նկատել, որ առնվազն կարճաժամկետ եւ միջնաժամկետ հատվածում, ինչպես ցույց է տալիս հետհեղափոխական երկամյա փուլը, այդ իրավիճակը բավականին շահեկան եւ ձեռնտու է նաեւ իշխանությանը։ Բանն այն է, որ իբրև ընդդիմություն ունենալ նախկին համակարգի հետ ասոցացվող կամ ներկայացնող ուժեր բավականին հարմարավետ է, որովհետև այդ ուժերի հանգամանքը հանրությանը ստիպում է իրավիճակը գնահատել լինել չլինելու տրամաբանությամբ, ինչն էլ թույլ է տալիս թուլացնել հանրային ուշադրությունը կառավարման որակի, բովանդակության, արդյունավետության հետ կապված ոչ քիչ խնդիրների հարցում։ Դրան զուգահեռ իրավիճակը, երբ երկրում կա լեգիտիմ ընդդիմության ճգնաժամ եւ անգամ ընդդիմություն հասկացությունն ինքնին ունի լեգիտիմության խնդիր, կարող են էական խնդիրներ առաջանալ հենց կառավարող ուժի եւ պետության համար։ Ընդդիմության բացակայությունը բերում է խոցելիության անգամ հանրային վստահության պայմաններում, որովհետև քաղաքականությունն այդուհանդերձ բավականին բազմաշերտ երևույթ է մեկ լուծում բանաձև ունենալու համար։ Հետևաբար ընդդիմությունն անհրաժեշտ է ցանկացած իշխանության, առավել ևս այնպիսի երկրում, որտեղ չկա ամբողջատիրական համակարգի երկարաժամկետ ռեսուրս, իսկ Հայաստանում դա չկա եւ մեծ հաշվով չի էլ եղել։ Եվ ուրեմն ընդդիմության երկարաժամկետ բացակայությունը կամ հանրայնորեն լեգիտիմ ընդդիմության երկարաժամկետ բացակայությունը կարող է բումերանգի էֆեկտով հարվածել հենց իշխանությանը, երբ ներկայիս հարմարավետության գոտին կվերածվի փակ, նեղ գոտու կամ ձեռքերը կապող գոտու։ Հետևաբար լեգիտիմ ընդդիմությունը պետական անհրաժեշտություն է, ըստ այդմ դրան ուղղված որոշակի պատասխանատու քայլերի կարիք պետք է ունենա նաև պետական անվտանգության պատասխանատվություն ստանձնած իշխանությունը։ Իր հերթին իշխանությունն ունենալով պատասխանատվությունը, արդյոք այդուհանդերձ պետք է ինքն էլ ստեղծի լեգիտիմ ընդդիմություն։ Հազիվ թե դա ավելի շուտ կլինի խամաճիկ դրածո նշանակովի ընդդիմություն, ինչը հակոտնյա է խորքային հանրային լեգիտիմության գաղափարի հետ։ Վերջին հաշվով անկասկած է, որ լեգիտիմ եւ ուժեղ է այն ընդդիմությունը, որն ինքն իրեն ստեղծում, իսկ իշխանությունը ըստ այդմ ստիպված է լինում հաշվի նստել այդ փաստի հետ։ Հանրությունն էլ այդ առումով գնահատում է եւ ընդունում փաստը, անկախ թե ընդունում է տվյալ ուժի մոտեցումներն ու գաղափարները, թե ոչ։ Ըստ այդմ Հայաստանում պահանջվում է ընդդիմություն, որն ինքն իրեն կստեղծի, արժանանալով հանրային ընդունելության եւ ըստ այդմ արդեն պատմության գիրկն ուղարկելով այն ուժերին, որոնք ընդդիմադիր գործունեություն ծավալում են առավելապես հանրության եւ պետության ռեսուրսների յուրացման հաշվին կուտակած փողով։ Միևնույն ժամանակ, եթե չստեղծվի այդ նոր ընդդիմությունը, ապա փող միշտ էլ կգտնվի հին տրամաբանությունը քաղաքական փաթեթավորումով պահելու համար։ Նյութի աղբյուր, առաջին AM